Բարեցեց եթերում երկխոսության լսարան հաղորդաշարի հերթական թողարկումն է, որն իրականացվում է Գյումրու առաջընթաց քաղաքացիական հասարակության զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ։ Խորհրդարանի գործունեության, տպավորությունների, կառավարության կառուցվածքի և պարգևատրումների շուրջ այսօր կխոսենք Ազգային ժողովի պատգամավորներ Իմ քայլը տաշնքից Կարեն Սարուխանյանի և Լուսավոր Հայաստան խմբակցությունից Արեգ Մինասյանի հետ։ Նորից ողջունում եմ մեր տաղավարում և շնորհակալություն հայտնում այսօրվա քննարկմանը մասնակցելու համար։ Կարեն Սարուխանյանը ինչու որոշեց դառնալ պատգամավոր և շատերի կարծիքով դուք նորից վերադառնալու եք Մարս և պաշտոնավորելու որպես Մարսպետ։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Ասեմ, որ որոշումը հիմնականում կայացվել է քաղաքական թիմի հետ, բնականաբար նաև իմ համաձայնությամբ, Քարոզաշավի ընտասկում շփվելով քաղաքացիների հետ և այս 5-6 ամիսների ընթացքում աշխատելով որպես Մարսպետ, մարզում մենք բախվում ենք մի շարք խնդիրների, որոնք որ հստակ օրենքի դիմանում, օրենքի ուժով փոփոխությունների կարիք ունեն, և իմ փորձը այս կարճաժամկետ, բայց փորձը ինձ թույլ է տալիս, որպեսզի ես գտնեմ այդ փոփոխությունները իրականացնելու ուղիները օրենքի դիմանում։ Դիմում եմ Սարիկ Մինասյանին, դուք ինչու որոշեցիք պատգամավոր դառնալ և հենց Լուսավոր Հայաստան կուսակցության կողմից առաջադրվեցիք։ Նախկինում նաև աշխատել եք Գյումրու քաղաքապետարանում։ Շնորհակալ եմ, աշխատել եմ Գյումրու քաղաքապետարանում մինչև 17 թվականը, իսկ առաջադրվելու պահին աշխատում էի Գյումրու սոցիալական ապահովության տարածքային բաժնում որպես բաժնի պետ։ Առաջադրմանս նպատակը այն եղել, որ երկրում իրադարձություն է փոխվել, հեղափոխություն է կատարվել, ազգային ժողովը ծրվեց և նոր հնարավորություններ ստեղծվեց ոչ հովանավորյալ, ոչ մեծ ֆինանսական միջոցների տիրապետող մարդկանց ազգային ժողովում ներկայանալու առիթ ստեղծվեց։ Ես նույնպես որոշեցի մեր մարզից որպես ռեյտինգային թեկնածու առաջադրվեմ, քանի որ ունեի բավականին փորձ, թիմ ոլորտում աշխատել եմ քաղաքապետարանում 4 տարի, դրանից հետո ես, ինչպես նշեցի, սոցիալական Գյումրու տարածքային բաժնի պետն էի, բավականին խորը ծանոթ եմ մեր քաղաքի և մարզի սոցիալական թե տեղական ինքնակառավարման մարմինների հետ կապված խնդիրներին։ Այդ իսկ պատճառով որոշեցի առաջադրել։ Այդ հարցը տվեցի, որովհետև հիմնականում պայմանավորված էր նրանով, որ առաջին անգամ եք գտնվում մեր տաղավարում և այս հաղորդման մասնակցում։ Իսկ ինչու որոշեց Կարեն Սարուխանյան, նախկին Շիրակի մարզպետը, պարգևատրել իրեն և իր թիմակիցներին։ Վերջին շրջանում բավականին թեժ էր այդ քննարկումները պարգևատրումների հետ կապված, ինչը մինչ օրս դեռ չի դադարում, և հիմնականում թիրախ եղան մարզպետները, ՊԵԿ-ը։ Հիմա ասեմ, որ այդ թեմային բազմիցս անգամ առադարձել եմ, բայց ձեր մոտից ձեր արտակիչ եմ առադարձել, հիմա կփորձեմ ավելի այսպես պարզաբանել։ Նախ պարգևատրման այդ մեխանիզմը, պրոցեսը նախկին իշխանությունների օրոք է, միշտ եղել է և աշխատակազմը ամբողջությամբ, գաղձարայողները, ես մարզպետարանի մասին է խոսքը, բոլորը սովոր են եղել որպես 13-րդ աշխատավարձ ստանալու են պարգևավճար։ Այսինքն կրկնելու ենք նախորդ համակարգի ավանդույթները։ Հիմա ես մեկնաբանեմ, տեսեք, ինչ է տեղի ունեցել։ Երբ որ հեղափոխությունից հետո մենք եկանք, ես նշանակվեցի որպես Շիրակի մարզպետ, բազում թափուր աշխատատեղ են առաջացել Շիրակի մարզպետարանում։ Եվ օրինակ եմ բերում մի բաժինը, եթե բաժում աշխատում են 4 գաղձարայողներ և 2-ը թափուր է, բնականաբար ամբողջ ծանրաբեռնվածությունը ընկնում է մյուս 2-ի վրա, տվյալ բաժնի աշխատանքի։ Գումարած այդ ամենին, ոչ մենակ բաժիններում, այլ վարչություններում, ամբողջ մարզպետարանում կարելի ասել թափուր աշխատատեղեր կամ պարգևատրումը կատարվել է միմիայն այդ թափուր աշխատատեղերի թափուր լինելու հաշվին ֆինանսական միջոցներից։ Այսինքն միայն թափուր աշխատատեղի հաշվին կուտակված ֆինանսական միջոցներից։ Եվ այդ ֆինանսական միջոցները այլ ուղղությամբ ուղել անհնար է, օրենքով այդտեղ սահմանափակում կա։
Եթե մենք չունենայինք մարզպետարանում թափուր աշխատատեղեր, պարգևավճարներ չեն լինելու։ Ναι. Եվ պարգևադրումը մեր մարզում ամենայն դեպս կատարվել է ըստ իրենց աշխատած օրերի եւ ամիսների։ Այսինքն Կարեն Սարուխանյանը աշխատել է 6 ամսից համարյա 7 ամիս, իմ պարգևադրումը եղել է մոտ 50%։ Իսկ այն աշխատակիցներից մեկը այն չէ, որ կներեք մի օրը շարունակեմ, այն աշխատակիցները, ովքեր որ մի տարի են աշխատել, նրանք մի 100% աշխատավարձ են ստացել։ Այսինքն չափորոշիչներից մեկը չէ, չափորոշիչները մասպետն է տվյալ դեպքում սահմանում։ Այո, հնարավորություն կա, իսկ մնացած ավել գումարը, էլի գումար է ավելացել։ Մենք հետ ենք ուղարկել բյուջե։ Այսինքն մենք ես օրինակ ես ինքս սահմանել եմ հենց այդ չափորոշիչները, որ ըստ իր աշխատած օրերի, քանի որ էլի եմ ասում թափուր աշխատատեղերի հաշվին ծանրաբեռնվածությունը ամբողջ աշխատակազմի մեծացել է, ես հստակ կարող եմ ասել նաև իմ մասով, մեր աշխատանքային ժամերը ժամ 6-ին ավարտվում է, բայց ես եղել է օր, որ ժամը 3-ը 9-ին քաղաքացի եմ ընդունել։ Այսինքն ավել աշխատանքի արդյունքում ըստ աշխատած օրերի, ամիսների մենք հատկացրել ենք այդ, որը բոլոր պետական կառույցներում կա, եւ հիմա էլ ես որպես ազգային ժողովի պատգամավոր գիտեք, որ 13-րդ աշխատավարձ ենք մենք ստանալու։ Իսկ վերանայելու այն բան, եթե օրենքով որոշակի այդտեղ հստակեցում տրվի, այսինքն կամ ընդհանրապես չի տրվում, կամ եթե տրվում է կոնկրետ ինչ-որ չափորոշիչներով, ըստ աշխատանքի, ըստ կատարած աշխատանքի գնահատման մեխանիզմով, ես խնդիր չեմ տեսնում։ Դուք նույնպես կարծում եք, որ այն կանոնակարգվելու խնդիր ունի։ Միանշանակ կանոնակարգվելու խնդիր ունի, գումարած ինչի համար կանոնակարգվի, որ տվյալ հաստատության ղեկավարը ինքը չորոշի, թե ոնց է պարգևադրում իրականացնում։ Իրականում այս խնդիրը բարձրացած մեր մասով մարզպետարանում ամբողջությամբ նույն սխեմայով է պարգևադրումը իրականացվել ըստ աշխատած օրերի։ Պարոն Մինասյան, դուք ինչպես կմեկնաբանեք, որովհետև հիմնավորումը ասվում էր, որ նախկին օրենքով կամ նախկին ավանդույթի ուժով է հա գործել, ինչ անել, որպեսզի հստակեցվի, կանոնակարգվի այս ոլորտը։ Կարծում եմ անձերին կոնկրետ ով ինչ է ստացել, իշքան է ստացել, չեմ ուզենա անդրադառնամ, արդեն բավականին մեջ հնչեղություն ստացել է։ Իմ պատկերացումը հենց այն է, վերջացնեմ։ Հնչեղություն ստացավ հատկապես ՊԵԿ-ի գումարների հետ կապված, այնքան դե ԱՄԿ ինքը իր որոշումով կոնկրետ այդ նախարարություններ, թե գերատեսչություններ, ծառայությունների պետեր, իրենք են որոշել, իրենք իրենց պարգևադրել են։ Իմ կարծիքով ոչ թե աշխատած օրերի, այլ կատարած գործով պետք է պարգևադրվեին, ոչ թե հաշվվեր 6 ամիս ու կես կամ 7 ամիս, այլ ինչ է կատարվել մարզում, ինչ փոփոխություններ են կատարվել, ինչ քայլերի ձեռնարկվել, որով մեր այս գործազուրկ եւ անաբահով մոտ 40% աղքատություն ունեցող կներես վերջացնեմ, մարզում ինչ փոփոխություն կամ ընդհանրապես մեր Հայաստանի Հանրապետությունում ինչ լավ սոցիալական ծրագրեր են այս ընթացքում իրականացվել, մեր ազգապնակչությունը քաղաքացիներ իրենց վրա զգացել են փոփոխություն դրական, կադարած գործից ելնելով նոր պարգևադրեին։ Այդ պարգևադրումները միշտ եղել են, օրենքով թույլատրվում է, ովքեր օրենքով օրենքից դուրս ինչ-որ բան են արել, կարծում եմ կպատժվեն հստակ է, բայց իմ գնահատականը պետք է լիներ հստակ կադարած գործով։ Այդ բարոյականությունը հենց այդտեղ է, որ ես արել եմ, իրավունք ունեմ այդ արածից համապատասխան ստանալ։ Ես կանա։ Հիմա տեսեք, օբյեկտիվ չափանիշը այդ ոնց են գնահատում։ Ես ուզում եմ հասկանալ, եթե դուք ասում եք այդ գնահատման մեխանիզմը, ուզում եմ այդ հասկանալ։ Խնդիրների շատությունը, օրինակ առաջադար մասնակետի կատարած աշխատանքը, երբ որ մենք սպասում ենք, թե պարգևադրենք արդյոք առաջադար մասնակետին, թե ոչ, կամ ինչքան պարգևադրենք, այդ ոնց են գնահատում։ Առաջատար մասնագետը կոնկրետ քաղցարայողը իրեն պաշտոնով ամրագրված, չէ, իր գործի իմաստով հստակ պետք է կադարած լինի իր աշխատանքները, ինչ աշխատանք է կադարել, պետք է մոնիտորինգ կադարվեր, եթե կադարել են ամբողջ աշխատակազմը, եթե կադարել է տվյալ
առաջատար մասնագետները, քաղ ծառայողները, համայնքային ծառայողները այսօր շատ ցածր աշխատավարձ է ստանում։ Օրինակ ձեր նշած ՊԵԿ ղեկավարը համայնքային ծառայողի մինիմում 56 կամ 57 000 դրամ է, չէ՞, կազմում մինիմում աշխատավարձը, այդ մարդու 20 տարվա աշխատավարձ 8 ամսում ստացել է։ Դա պետականագետ քայլ է, դա հասկանում եմ, հա, հիմա համայնքային ծառայողը սահմանված կարգով հստակեցված նշվում է օրենքով, ես ասացի քայլ է, օրենքով շատ բաներ են կարելի, բայց մասնավորապես խոսեցի մարզպետարանի աշխատակազմի մասին, եւ դուք ասում եք մարզում կատարած աշխատանք, մարզում կատարած աշխատանքի, այսինքն եթե մենք տեսնում ենք բաժնին կամ մասնագետին քաղ ծառայողին, մենք որևէ կերպ չենք կարող նրա համար ասել, թե ինքը մարզում, մարզի կտրվածքում ինչ աշխատանք է կատարել, դրա համար նրան պարգևատրեն կամ ոչ։ Դա ինքը իր աշխատանքն է իրականացնում, որը իր վերադասը, այսինքն եթե առաջատար մասնագետ է, ինքը ունի բաժնի պետ, բաժինը այնտեղ խարչություն կամ առանձին ստորաբաժանում է, իր գնահատականը տալիս է։ Բնականաբար մենք մի հատ հարցնում ենք, տեսնում ենք, որ որևէ տեղ խնդիր չկա, կամ իմ 6 ամիս, 6-7 ամիսների ընթացքում ես չեմ նկատել մեկին, որը ոչ պատճաշը կատարել իր աշխատանքը, ովքեր որ լավ չեն կատարել, նրանք ինքնստինքյան նկատողություն են ստացել, ծառայական քննություն է իրականացվել, նկատողության դեպքում պարգևավճար չի հաստում, օրենքով սահմանված կարգ գոյություն ունի, այսինքն վատ աշխատողներին առանց այն էլ չի հաստում, հստակ ասեմ, հասկանալի է, մնացածը եթե հաստում է, բնականաբար մի որոշակի չափորոշիչ է պետք, որպեսզի այդ գումարը պաշխվի, եւ ես ընտրել եմ տվյալ դեպքում ըստ աշխատած ամիսները, որովհետև օբյեկտիվ չէ լինի, եթե մի ամսվա աշխատած աշխատակիցը ստանար իր ամբողջ մեկ աշխատավարձի չափ պարգևավճար, եւ մի տարի աշխատածը ստանար էլի մեկ ամսվա աշխատավարձի չափ պարգևավճար։ Շատ լավ է, գլոբալ առումով նշենք, որ ոչ միայն մարզպետերը կամ մարզպետարանները հիմնականում դժգոհում են, որ ինչ իմաստ ունի մեր աշխատավարձերից հարկեր վճարել, երբ այդ գումարները գնալու են բարձր աշխատավարձ ստացող պաշտոնյաներին որպես պարգևավճարներ։ Հիմնական դժգոհությունը այդ աստղաբաշխական թվերի մասին է, բարձր աշխատավարձերը, որ ասում են, տեսեք, ես այդ մասով ուզում եմ ասել, խնդիրներ։ Հիմա տեսեք, ժամանակին, հիմա նախկին ժամանակին, նախկին իշխանությունների օրոք բնականաբար մեծ անվստահություն կար, եւ հիմա այս հեղափոխությունից հետո շատերի մոտ, բնականաբար ես ընդունում եմ, որ հանրային պահանջը կա, աշխատանքի պահանջը կա, բայց պետք է ֆիքսենք, որ կոռուպցիան վերջնականապես կարելի ասել, կարող է որոշ հարտակներում դեռ մանր մնացել է, բայց իշխանության կողմից համակարգային կոռուպցիան բացառվում է։ Այդ դեպքում արդեն, եթե պաշտոնյան աշխատում է, օրինակ եմ բերում, առավոտ ժամը 9-ից մինչև ժամը 10-ը, 11-ը կամ թեկուզ 8-ը ժամը 3-ը, և նա պետք է նստած իր աշխատասենյակում կամ քաղաքացիների հետ շփվելու ժամանակ մտածի, թե արդյոք իր տանը, օրինակ եմ բերում, հացը պակասեց, թե ոչ, հասկանում եք, եթե խնդիր է առաջանում։ Վերջ դե առաջ մանավանդ ներկայացական բարձր բարձրաստիճան պաշտոնյան, երբ որ նա կոնկրետ հստակ մեծ պատասխանատվություն է կրում, այսինքն դա շատ կարևոր բան է, որ բարձրաստիճան պաշտոնյաները պետք է շատ նորմալ, հենց հիմա էլ է ցածր, պետք է ավելի բարձր աշխատավարձ ստանան, որովհետև պատասխանատվությունը շատ մեծ է։ Տեսեք, այստեղ մի շատ կարևոր բան կա, կամ արվում է այդ դա, կամ ընդհանրապես դուրս է գալիս, կամ կոնկրետ հստակ չափորոշիչներով է։ Եթե նա պետք է օրինակ եմ բերում պարգևավճար վճարի, օրինակ ՊԵԿ-ի բոլոր աշխատակիցներին, եւ ինքն իրեն չանի, դա էլ մի կողմից, որ նայում ես, դա էլ սխալ կլինի։ Այսինքն դու տրամաբանությունը դու վճարում ես աշխատանքի համար, աշխատանքի դիմաց, եւ դու քեզ չես գնահատում քո աշխատանքը, բայց դեժ դե առաջ ցանկացած բարձրաստիճան պաշտոնյա մանավանդ Նոր Հայաստանում մեծ հսկայական մեծ ծանր աշխատանք են տանում, մանավանդ այս անցողի, այս ծանր փուլում, եւ պետք է բնականաբար այդ գնահատականը որոշակի առումով տրվի։ Իմ կարծիքով, այո, աշխատավարձները ցածր են, պետք է բարձր լինեն լավ ապրելու համար, բոլորս է ցգտում ենք, որ լավ ապրենք, բոլորիս նպատակն էլ կոնկրետ էս պայի մեր պետության
ոտքի կանգնեցնելն է, ու այս դեպքում հենց հեղափոխությունից հետո կարծում եմ հեղափոխական ուժի կողմից նշանակված ղեկավարները պետք է ամենաառաջի սկզբունքը լինի pedagogical լինելը։ Պետք է մի քիչ զրկանքներ ինքներս կրենք հանուն մեր պետության, որպեսզի կարողանանք այս պետությունը կազմակերպել ոտքի։ Չեմ կարծում, որ 600 000 դրամ աշխատավարձ ստացող պետք նախագահան հացի խնդիր ունենար տանը։ Դրանից հետո է մի քանի միլիոնով ուտանցվա մեջ կներես 22 միլիոնով Էստոնիայի խնդիր չունի, կարող է բարձրաստիճան կներես էլի գինելը շատ Սարուխանյան, ես միջազգում նոր ընտեղ ասեցի, կարելի է օրինակ եմ բերում մարսպետին ներկայացական ծախսեր որպես այդպեսին տրվում է 300 000 դրամ տարվա կտրվածքով, որը քիչ է, որը շատ փոք, շատ չնչին գումար է մեր պետության հնարավորությունը, եթե մարսպետը ներկայացական դեմք է, ուրեմն պետությունը հնարավորություն չունի, չէ՞, պետության ամեն մեկ օպեկերին, ովքեր որ դիմել են գումարի համար, տվյալ դեպքում գումար չի եղել եւ շատ շտապ է եղել, ես իմ գրբանից, իմ աշխատավարձից օգնել եմ քաղաքացիներին, հասկանում եք, վերջի ժամանակել են գործունեությունը ձեր առջ աշխատած ժամանակ է, ով ինչ օգնել է այդ ինքը իր համար, իր խեղճի համար, իսկ համաբանությունը որ դուք ասում եք, մենք ենք առաջին հերթին դրա համար պայքարել, եթե արդյունքը արդյունքի դրվել այս պետությունը ոտքի կանգնեցնել, վերջապես բոլորը սա ենք, պետք է սիրենք մեր երկիրը, մեր պետությունը, պետության համար լավ բան անելու համար մեզ ինքներս մեզ ինչ-ինչ բաներից պետք է հեռու պահենք, որպեսզի կարողանանք պետությունը ոտքի կանգնեցնել, շռայլություններից պետք է հրաժարվել, այո, լավ պետք է ապրենք, մեր նախարարի պայմանների վարչապետը ցանկացած երկիր գնալուց պետք է շատ լավ ներգայանալի տեսքով, ամենալավ հակուստով եւ այլն դեմ չեմ, բայց այն ժամանակ, երբ մենք չենք ունենա 40% աղքատ, այն ժամանակ, երբ մենք չենք ունենա հսկայական ծավալների արդյունք, դա ես հասկանում եմ, դու մենք լավ ապրելու, այդ ամեն ինչ համակարգային ուսումնասիրություն է պահանջում, հիմնական դժգոհությունը կապված էր մամուլում հրապարակված թվերի հետ, երբ որ պետք նախական 8 միլիոն պարգևավճար է տալիս իրեն կամ իր քարտուղարուն 2.5 միլիոն, այդ թվերի մասին էր, որը այսպիսի մեծ բուրըն արձագանք ստացավ, ասեմ որ մենք հրավիրել ենք նաև մեր քննարկումում քննարկել ենք պետք նախագահի հետ եւ փորձել ենք հասկանալ ամբողջ այդ պարգևատրման մեխանիզմը եւ ինչու է այդքան բարձր այդ թվերը, եւ բնականաբար այդ ամենը համակարգային օրենսդիր դաշտում լուծում է պահանջում, եւ այդ ուղղությամբ այս բաժին մենք քննարկում ենք, այսինքն եթե մենք պետք է տանք կոնկրետ չափորոշիչներ, այսինքն այս աշխատանքի համար դուք պարգևավճար եք ստանում, դա այլ բան է, բայց եթե կտրվի այդ ամեն ինչը կամայական, այսինքն ըստ վերադասի ցանկության, դա արդեն այլ բան է։ Ահա, տեսեք, մասնավոր ընկերությունները հստակեցնում է բանը։ Բոնուսային համակարգը ո՞նց է գործում։ Նայում են մարտի ինչի աշխատի, ինչ կոնկրետ ինչ ապրանք է վաճառել։ Դա վերահսկել է, այդ մեխանիզմը չունենք այս պահին։ Կարելի է այս տարի չանել, մյուս տարի է չանել, մի քիչ պետությունը ամեն ինչ ամրապնդվեր, մեր դիշկերը բոլորը։ Այդ դեպքում մի բան ասեմ, եթե օրինակ եմ կադարել այս աշխատանքը, եթե աշխատանքը նույնիսկ շքանշան պետք է տային այդ մարդը, եթե աշխատողը ժամը 6-ին իր աշխատանքային ժամը սպառվեց, ինքը փակում է դուրը եւ գնում է, պարոն Սարուխանյան, եթե ես քայլ եմ արել, այսինքն շելեմ պետության պետք է այդ մարդուն, ով որ ավելի է աշխատում, դրա համար եթե մենք pedagogical հայրենասեր մտածելակերպ ունենանք, անկախ հայրենասեր, բոլորս էլ պետք է նայեն մի քիչ զանգներ տանել, 6-ի չէ կարելի մի երկու հաշվին իր ընտանիքի երեխաների հաշվին, երեխաների աբահանուն, երեխաների աբահանը, այլ երկրներում ամեն մի 5 րոպեն աշխատանքի, մենք այլ երկրների մագաղտագից շատ հետ ենք, մենք պետք է հակառակը ոչ թե դա վերացնենք, մենք պետք է այդ ուղղությամբ աշխատենք, որպեսզի մի քիչ մոդենանք, հետո նոր աշխատավարձը բարձրացնենք, ոչ թե բարձր աշխատավարձը ծածրացնենք, այստեղ խոսեց ընդդիմադիր
խմբակցության ներկայացուցիչը եւ ձեր խմբակցությունը ի սկզբանե հայտարարեց իրապես, հա, ընդդիմություն դառնալու այդ հավակնությունը։ Հիմա դուք ընդդիմադիր եք ձեզ տեսնում ձեր խմբակցությունը եւ ձեր գնահատականները ազգային ժողովի գործունեությունից, այս կարճատև, հա, գործունեությունից, քննարկումներից եւ արդյոք ձեր հակասությունները ՊՀԿ-ի հետ հարթվել է։ Եվ ինչով էր առհասարակ պայմանավորված քաղաքական ենթատեքստով, այսինքն քաղաքական մրցակցություններ խոսում, թե անձնական հարցության վրա էր։ Արդեն իսկ սահմանադրությամբ ամրագրված է, եթե իշխանություն չես, ուրեմն ընդդիմություն ես։ Լուսավոր Հայաստան կուսակցությունն ընդդիմություն է, քարոզարշավների նախընտրական փուլում էլ հայտարարել, որովհետև պարզ է, ամբողջ աշխարհի պատմություններ ցույց է տալիս հեղափոխության հեղափոխություններից հետո իշխանությունն է գալիս հեղափոխության գլուխ կանգնած ուժը։ Հեղափոխությունը ոչ թե ձեր ուժն է առել, ձեր ուժի գլխավորությամբ ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ մեր Սփյուռքի մեծ ներուժը շատ է օգնել։ Այս դեպքում արդեն անիմաստ էր ցկտել իշխանության եւ հայտարարել է, որ իշխանությունը արդեն կձևավորվի իմ քայլը Տաշինքից, ոչ մեկ չէր կասկածում, նույնիսկ բուկմեկերական ընկերությունները բաներ էին կատարել, ընդդիմություն է, այո, առողջ քննադատելու, հակազսպելու մեխանիզմները օգտագործելու ազգային ժողովի բարձր ամբիոնից, չեմ կարծում, որ անձնական ոչ մի բան չկա, հանուն մեր պետության, որպեսզի բոլորիս երազած պետությունը ունենանք, մեկս մյուսիս առաջինը պետք է սկսենք հարգել, սիրել, ընդունել, լսել մյուսի կարծիքը, որովհետև իշքան շատ կարծիք չէ, այնքան խելացի մտքեր եւ Պարոն Լինասյան, բայց հանրային ընկալումներում շատ դեպքերում Լուսավոր Հայաստանը դիտարկվում է որպես իշխանության սերտ համագործակից կառույց, այո, այո, որովհետև գաղտնիք չէ, դա պայմանավորված էր նախորդ ընտրություններում միասնական հանդես գալու։ Այ ինչպես է անելու, որպեսզի այդ փարատվի այդ ընկալումը։ Արդեն իսկ կարծում եմ քայլեր կան, տեսանելի է, որ ընդդիմություն է, այդտեղ կասկածի ոչինչ չկա։ Նախկինում տեսեք, իշխանության հետ չէ, Փարգավաճ Հայաստանի հետ հակասությունները զուտ քաղաքական հարթակի վրա են հակասություններ, անձնական ոչ իմ քայլի, ոչ Փարգավաճ Հայաստանի խնդիրներ չկա։ Այնտեղ էլ ընկերներ կան, այնտեղ է բոլորս հայ ենք, ես ասեցի, մեկս մյուսից պետք է հարգենք ամենաառաջին, իսկ առողջ քննադատության դեպքում, ճիշտ լուծումներ առաջարկելու դեպքում պետք է լսենք մեկս մյուսի կարծիքը եւ ընդունելու պատրաստ լինենք։ Լավ բան, եթե ասում են, կապ չունի ով է ասող, այդ լավը պետք է մեկս մյուսի ունեցած գաղափարները օգտագործենք։ Պարոն Սարուխանյան, իրապես գտնում եք, որ կա ընդդիմություն խորհրդարանում եւ նաեւ խորհրդարանից դուրս, մենք միշտ որոնումների մեջ ենք եղել ընդդիմության։ Ես հարցին կպատասխանեմ, բայց մի պահ ուզում եմ էլի հետ վերադարձանեմ պարգևա վճարներին եւ պարոն Մինասյանից ուզում եմ մի հատ իմանալ, թե բարձր պաշտոններ եք դուք զբաղեցրել, արդյոք որևէ անգամ պարգևա վճար չեք ստացել կամ դուք չեք պարգևա դրել ձեր աշխատակիցներին, եւ գումարած արդյոք հիմա որպես ազգային ժողովի պատգամավոր մենք որ ստանալու ենք 13-րդ աշխատավարձ, դուք հրաժարվելու եք այդ աշխատավարձից։ Ես հստակ ասեմ, որ հիմա մեր հարգելի ընդդիմադիրները այդ մասով բարձրաձայնում են, բայց հենց նույն Էդմոն Մարուկյանը, Լուսավոր Հայաստանի քաղաքական լիդերը, նաև նա է ստացել այդ որպես ազգային ժողովի պատգամավոր այդ 13-րդ աշխատավարձը եւ կարելի ասել բոլորը։ Բայց պատասխանեմ, հա, պարոն Սարուխանյանի հարցի պատասխանեմ։ Ճիշտ նկատեցիք, պատգամավորները իրենք իրենց չեն պարգևադրել, պարգևադրել ազգային ժողովի, այսինքն 13-րդ աշխատավարձը, չէ՞, ազգային ժողովը։ Բայց հավորություն է ունեցել, հրաժարվելու, չէ՞։ Այո, կարող է մեկը հրաժարվել է, մյուսը ստացել ինչ որ բարեգործական նպատակներով, վեճի առել է, բայց երևույթը հիմա ազգային ժողովի պատգամավորի աշխատավարձը, դու քաչ տեղյակ եք, մակուլ աշխատավարձը կազմում է 460 000 տարի։ Այո,
ընդամենը 460 000 դրամի մասին է խոսքը, ոչ թե քարտուղարուհուն 2 միլիոն դրամով պարտքը։ Տեսեք, հարցը դա է, իրականում ձեզ կոնկրետ ձեզ չէր ուղված, թե ինչ է 200 կամ 300 000 դրամը, մեր, ես ասեցի, մեր համայնքային և քաղաքային քաղցարայողները, այո, իրականում ունեն տրակարիքը, 60 000 դրամով մարդը գնում է աշխատանքի, եթե ընդունենք, որ նա տրանսպորտով է գնա։ Այսինքն դուք էլ եք պարգևավիճար տվել, չէ՞։ Իհարկե, ստացել եմ, բայց ոչ աշխատան տվեր։ Դե բնականաբար հետ եմ ասում, ըստ հասանելի, ըստ աշխատած չափի։ Այո, ես կներեք, ես աշխատել եմ Գյումրու համայնքապետարանում 4 տարի աշխատել եմ։ 4 տարվա մեջ բյուջեի եկամուտների հավաքագրման բաժնում եմ աշխատել, բաժնի պետ եմ եղել, իսկ սկզբանե պաշտոնը ստանձնելուց հետո, մեկ ամիս հետո 40%-ով բարձրացրել եմ բյուջեի եկամուտները, 40%-ով ինչ նախկինում եղել, ու 4 տարի տարին փակել եմ 100%-ով, դրա դիմաց 150 000-ը հետո այդ պարտադիր բանը մտցրին, մոտ 140 000 աշխատավարձ եմ ստացել, պարգևադրվել եմ տարվա վերջում մի անգամ 13-րդ աշխատավարձով, իսկ մնացած տարիները 70%-ով։ Պարոն Զարուխանյան, հարցերը շատ են, մենք բայց ես իմ գործը արել եմ, կարող եմ կոնկրետ նշել ինչ եմ, հա, ես ձեր հարցին անդրադառնամ երևի, այո, անդիմադիր դաշտի հետ կապված։ Լայնալիքը կապված էր ՊԵԿ-ի եւ որոշ մարզպետների չարաշահումների հետ։ Որն է լինելու ձեր ասելիքն ու անելիքը խորհրդարանում եւ ինչ փոփոխություններ եք բերելու այն հանձնաժողովում, որտեղ աշխատելու եք, համեցեք։ Ուրեմն նախորդ հարցին անդրադառնամ անդիմության մասով, ասեմ, որ այո, այսօր մենք, ես նաև զգում եմ որպես իշխանության, այսպես ասած, պատգամավոր, զգում եմ նաև ազգային ժողովում, նաև մեր հանրությունը կամաց-կամաց, այսպես ասած, կնկատի, որ այո, այսօր գոյություն ունի, այո, անդիմություն, առողջ անդիմություն, եւ բնականաբար մենք կողմնակից ենք եւ ընդունում ենք առողջ քննադատությունը, այսօր նաև մեր ժողովուրդը, բնակչությունը ունի լայն հնարավորություն քննադատելու երբևէ թե մամուլը, թե խոսքի ազատությունը այսքան բարձր մակարդակի վրա չի եղել Հայաստանում ինչքան հիմա, այնպես որ մենք պատրաստ ենք, դա նաև մեզ պարտավորեցնում է, որպեսզի մենք շատ ավելի շատ աշխատենք, այնպես որ ընդդիմություն բնականաբար։ Այսինքն լավ եք վերաբերվում քննադատություններին, մանավանդ կառուցողական քննադատություններին, որովհետև շատ խոսվեց արեստավարժության, երիտասարդ, անփորձ կադրեր, կադրերի առումով, և դա ոչ միայն իմ քայլը Դաշինքիներ վերաբերում, այլ նաև մյուս խմբակցություններին, և շատ հաճախ առողջ քննադատության հետ մեկտեղ մանիպուլացվում էր, հա, մանիպուլյացիայի էր ենթարկվում այդ քննադատությունները։ Ասեմ, մեդիա դաշտից դա նաև այսօր մենք ունենք շատ համացանցը, եւ այլն, նաև մենք ունենք որոշ նաև մեդիա ռեսուրս, որոնք նախկին իշխանությունն են տիրապետում, եւ բնականաբար հենց այս քննադատությունների ֆոնին նրանք փորձում են այդ դրանով ինչ որ դիվիդենդ նշել եւ քննադատել այս գործող իշխանությունը, երբեմն նույնիսկ այդ քննադատությունները չափը անցնում են եւ անցնում են զրպարտությունների եւ այլն, եւ այսինքն իշխանության կողմից որևէ ազդեցություն, որևէ ուժի գործադրում չկա, որը երբևէ չի եղել։ Դուք աշխատելու եք առողջապահության մշտական հանձնաժողովում, ինչով էր պայմանավորված, միգուցե մարզպետ եղած տարիներին ավելի ակնառու էր երևում այն խնդիրները, որ կային մարզի առողջապահության ոլորտում։ Ասեմ, որ առողջապահության ոլորտում դերացումներ կան, ու ոչ մենակ մեր մարզում, ամբողջ Հայաստանի Հանրապետությունում եղել է, բայց այս կար ժամանակահատվածում մեր քաղաքացիներն էլ կարող են, ես շատերի հետ եմ շփվում, խոսում, որ ռեալ փոփոխություններ տեսնում են արդեն հիվանդանոցներում, թե սկսած հասարակ սպասարկումից ավարտած, այն նախկինում մեկը մյուսի գրբանը գումար դնելու սովորություններից, այսպես ասեմ, եւ ամենակարևորը, որ վերևից դեր գործատիր իշխանության կողմից հստակ դրված է մեխանիզմները, եւ եթե
որևէ կոռուպցիոն, որևէ ինչ որ նման չարաշահումներ կլինեն, խստիվ պատժվելու են։ Իդեպ ես նաև ընտրել եմ դա, որովհետև մասնագիտությամբ ինձ ավելի մոտ է, ես մասնագիտությամբ կենսա ֆիզիկ եմ, երկրորդ մասնագիտությամբ կենտանաբան եմ եւ նաեւ դրա հետ կապված, ինչպես նաեւ այս ընթացքում շփվելով քաղաքացիները, Չիրակի մարզում մի քանի կարևորագույն խնդիրներ կան, որոնք որ միշտ քաղաքացիների հետ հանդիպումների ժամանակ եւ ընդունելությունների ժամանակ ես լսել եմ, դա կապված է աշխատատեղերի հետ, բնակարանների հետ եւ առողջապահական խնդիրներ, այսինքն առողջապահական ոլորտի կոնկրետ այս հիվանդություններ, այն հիվանդություններ, իսկ հիմա մենք օր-օրի տեսնում ենք առողջապահության ոլորտում փոփոխություններ եւ ամենակարևոր կետը կլինի այն, որ մենք հասնենք հիմնական մշտական արդեն ապահովագրության ամբողջ մեր բնակչությանը, դա կլինի կարելի ասել առողջապահության մեր նոր այս իշխանության կիզակետը, որը որ բնականաբար արդեն ծառայությունները բարելավելով մենք կհասնենք մեր սպասվածին։ Իդեպ առողջապահության նախարարությունը մեկն է այն նախարարություններից, որ իրապես ուրվագծում է իր անելիքները եւ իրապես երևում է բարփոխումները։ Այո, մենք երեք կառավարության նիստում նաեւ տեսանք մի շարք հիվանդությունների մասով, էլի արտոնություններ, էլի պետ պատվերի մասով, նաեւ ռուսկային իրադարձությունների մասով, այսինքն բավականին փոփոխություններ կան, իսկ իմ մասով ասեմ, որ որպես Շիրակի մարզպետ աշխատած ժամանակ բազմաթիվ բացահայտում, այսպես ասած, եղել են նաև մեր առողջապահական հիմնարկներում եւ որտեղ որ մենք տեսել ենք որոշակի չարաշահումներ, աուդիտի կոմիտե է հրավիրվել, կոմիտեի արդյունքում մենք որոշել ենք ուղարկել արդեն համապատասխան իրավապահ մարմիններին եւ նրանք տեսնենք ինչ են անում, այսպես ասած, գործեր են հարուցված, այդ գործերը քննության փուլում։ Իդեպ մեր այս հաղորդումները, հանդիպումները պարբերաբար կլինեն եւ դուք հնարավորություն կունենաք եւ այս տաղավարում եւ մեդիակենտրոնում որոշակի հաշվետվությամբ հանդես գալ կամ ներկայացնել ձեր կատարած աշխատանքները։ Դուք աշխատում եք թիմ ոլորտում, երկար անվանումը չնշեմ, ի՞նչ փոփոխություններ կամ ի՞նչ նախաձեռնություններ պատրաստվում անել, ինչ քայլեր, ու հատկապես եթե թիմ համակարգում ինչ բարեփոխումներ եք նախատեսում, մենք բոլորս գիտենք, որ մարզերում համաչափ զարգացում չկա, հա, այդ համաչափ զարգացման համար ինչ քայլեր եք անելու օրենսդրությունում։ Աշխատանքները հենց չեն սկսվել, կսկսվեն, կծանոթանանք, կոնկրետ ընտրել եմ այս հանձնաժողովը, քանի որ մարզից ռեյտինգային ընդրակարգով եմ ընտրվել, ամենամեծ աղքատության թիվը մեր մարզում է, գործազրկության մեծ չափեր, հա, եւ ահագին բարձր արդագաղթ ունենք այս առումով եւ տեղական ինքնակառավարման եւ մեր մարզի կոնկրետ տնտեսական ուժը հենց գյուղատնտեսությունն է, այդ իսկ պատճառով հենց ընտրել եմ, որովհետեւ կարողանամ ինչ որ ծրագրերով հանդես գամ եւ հանձնաժողովի միջոցով կարողանամ մեր մարզում ծրագրեր իրականացնենք, որովհետեւ սատար կանգնենք մեր գյուղացիներին, գյուղատնտեսությունը զարգացնելու համար մեր մարզի տեղական ինքնակառավարման մարմիններին պետք է տալ հնարավորություն, հարգային տեսքով կլինի, թե ինչպես այս լուծումներ են պետք է մշակվի, տեսլական կա, հիմա կոնկրետ չեմ կարող ասել, բայց մարզի այս վիճակից դուրս գալու համար հստակ պետք է հարգային արդոնություններ սահմանել Շիրակի մարզին, այդ պահով պեկից կարծեմ արձագանք էր եղել, թե բան կլինի, խտրականություն կլինի բան, հիմա էլ կառավարությունը իր նախընտրած չեմ ասում հարազատների, բայց նախընտրած կազմակերպություններին հարգային արդոնություններ են, չէ՞ տալիս, հայտարարում են, որ այսինչ ընկերության է, այսքան հարգային արդոնություն, բան, այստեղ է կարող են ասել, որ կա միտումնավորություն կամ ինչ, չեմ գտնում, մեր մարզում կոնկրետ պետք են արդոնություններ, որպեսզի ներդրողի համար մեր միջավայրը լինի հաջելի եւ կա այս մարտի գումարը տնել, ստեղծի աշխատատեղեր։ Այս արձակում։ Այո։ Ուրեմն ես համամիտ չեմ այն մտքի հետ, որ տարածքային համաչափ զարգացում չկա այս պահին, արդեն իսկ կա, նոր կառավարությունը հենց դա է որտեղ գրել եւ այդ ուղղությամբ աշխատում է,
ինչի վար ապացույցը այս ընթացքում մեր մարզում իրականացրած մի շարք ծրագրերի իրականացումն է, դա հրատապ խնդիրների տեսքով, դա սուբվենցիոն ծրագրերի տեսքով, բացի դրանից երեք կառավարության նիստում տարածքային զարգացման նախարարը նաև ներկայացրեց եւ կառավարության հավանությունը արժանացավ, որ սուբվենցիոն ծրագրերը ֆինանսավորումը լինելու է ըստ հեռավորության մայրաքաղաքից, այսինքն պարոն Մինասյանը ինչ որ ասաց, դա արդեն մենք մտնում է ուժի մեջ, նոր պետք է լինի։ Այո, իսկ դա նախկին ծրագրերը եղել է նախկին իշխանության ծրագրերը, որոնք իրականացվել են։ Հա, խոսքը, ես դեռ ոչինչ չի իրականացվել։ Արդեն իսկ սուբվենցիոն ծրագրերը ֆինանսավորումը արդեն լինում է ըստ հեռավորության, այսինքն որ կան հեռու է այդ կամ պետության կողմից ֆինանսավորումը ավելի է մեծանում եւ ֆոնդային մասից, թիմի կամ համայնքի ֆոնդային մասից ավելի քիչ գումար է դրվում տվյալ ծրագրի իրականացման համար։ Հիմա կառավարությունը ձևավորվել է, այո, կառավարությունը ձևավորվել է, բայց օրենքը չկա, կառուցվածքային փոփոխությունների նախագիծը դեռևս չկա։ Արդյոք օրակարգում է, եթե առաջկայում չի նախատեսվում սահմանադրական փոփոխությունների նախագիծ, այս պարագայում գոնե նախատեսվում է, որ ուժային կառույցները, ոստիկանությունը, ԱԱՑ-ն, պեկը նաև քնչական մարմինները արդեն անցնեն անմիջական ազգային ժողովի վերահսկողության տակ, հիմա վարչապետին են, հա, ենթարկվում։ Կա այդպիսի օրակարգ։ Ասեմ, որ մեր խմբակցության ներսում մենք չենք քննարկել այդ օրակարգը։ Ես ուզում եմ դա բնութագրել հետևյալ կերպ։ Նախկինում ճիշտ է նաև մեր վարչապետը, նաև ելք խմբակցությունը այն ժամանակ բարձրացնել է այս հարցը, բնականաբար, բայց դրա հիմքերը եղել է այն, որ գործող իշխանությունը կոնկրետ չի վայելել ժողովրդի վստահությունը, այսինքն լեգիտիմ որպես այդպեսին չի եղել։ Հիմա մենք ունենք ընտրված գործող իշխանություն, բնականաբար, որը ժողովրդի վստահությունը վայելում է, սկսած վարչապետից, ավարտած նաև վերջին ազգային ժողովի ընտրությունները այդ վարաբացուցնային դրա, եւ այս դեպքում չեմ կարծում, որ հիմա, հենց հիմա դա արդեն օրակարգային է, որպիսի մենք ազգային ժողով բերենք այդ ամենը։ Բայց մայիսի մեկին Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ հասկանում եմ, եթե հանկարծ մեր քաղաքական թիմը զգա, որ օրակարգային է, բնականաբար նաև խմբակցության առունից եմ, խմբակցության ներսում քննարկումների արդյունքում մենք զգանք, որ օրակարգային է, բնականաբար մենք այդ հարցը կբարձրացնենք։ Բայց արդյոք դա առաջ խմբակցությունը գործադիրին լինելու է, այսպես ասած, զսպող մեխանիզմ, հակակշիռ, անկախ դրանից համանդրությամբ արդեն իսկ այդպես պետք է լինի։ Այդպես պետք է լինի, բայց այդպես չի աշխատի։ Կառավարությունը պետք է, դե ինչի համար է ժողովուրդը իշխանապահություն կանդարել, հեղափոխություն։ Ու որևէ այդտեղ խնդիր չեմ կարծում։ Այսինքն մենք եթե նախկինում այսպիսի դիրքորոշում ունենք, մերժում ենք, հա, սուպեր վարչապետական համակարգը, հիմա չենք մերժելու, այսինքն դիրքորոշման փոփոխություն կա։ Այս պահին մեր համար դա օրակարգա ինչ։ Այս մոդելից պետք է հրաժարվենք, թե ոչ։ Ես, եթե մենք ընտրել ենք պարլամենտական, չէ, կառավարման ձևը, այո, համանդրությամբ էլ, մեր համանդրությունն էլ հստակ դրան է տանում, ուրեմն պարտադիր պետք է լինի ազգային ժողովի հսկողության, վերահսկողության ներքո կառավարությունը, մանավանդ նման կառույցները, ինչպիսին ԱԱՑ-ն, ոսկարավարությունը եւ վերահսկողության ներքո է հիմա։ Այո, բայց ոչ մենակ ուժայինի մասով է ասացածը եւ ոստիկանության մասին։ Հենց դա եմ ասում, այո։ Կարծում եմ հենց վարչապետ Նիկոլ Փաշինյանի համար սկզբունքային պետք է լինի այդ հարցը, ինչի համար ես իմ կյանքով պայքարել եմ, ասել եմ, եկել է այդ հնարավորությունը, ես որ ես կարող եմ իմ սկզբունքները իրականացնել հարոնուր իշամեր երկրի եւ քաղաքացիների, ուրեմն իմ սկզբունքներից հետ չեմ կանգնի։ Նախկինում, ինչպես իմ հարգելի գործընկերը նշեց, անձերի խնդիր, ես չեմ գտնում, որ անձի խնդիր կա, ոչ ոք իմ քայլը, խմբակցությունը նաև չունի երաշխիքներ, որ որևիցե մի պահի
անձիկ իշխանության իրենց իշխանությունը զգալով ինչ որ հոգեբանական բնավորության փոփոխությունների չեն ենթարկվի ապագայում ոչ ոք երաշխի չունի։ Ես էլ եմ դա ասում, այսինքն որոշակի եւ հենց այս երաշխիությունից ելնելով մենք գուցե արդեն միգուցե ուշ լինի, միգուցե ուշ լինի, արդեն գնացքը գնացած լինի։ Դրա համար երաշխիք ունենալները հենց այդ է որ բերել ազգային ժողովի տիրույթ։ Երաշխիքը միայն դա է։ Լև սկսած առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան բավականին մեծ ներդրում ունեն մեր պետության կայացման համար, պայքարել են Արցախում եւ այլ եւ այլ, մեծ հարգանք են վայելել սկզբում, իսկ հետո իշխանությունը այսպես ասած դրանց փոխել է եւ որի պատճառով եղել է եւ պահանջ, որպեսզի Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տա աղբամանների վրա այն քրում նրա անունը, հետո 5 տարի հետո նորից մի ժողովուրդ են ունեց։ Ես մենակ ուրախ եմ։ Անձերը, այո, դու բացած ես միայն ուրախ կլինեմ, որ երբեք մեր վարչապետը չփոխի իր սկզբունքները, այնպիսի ծրագրեր, նպատակներ, ինչով եկել է իշխանության, քայլ առ քայլ իրականացնի, միանգամից ոչինչ չի լինի։ Երբ որ ժողովուրդը պահանջեց այս իշխանությունների հրաժարականը, այսինքն չէ, հրաժարականի մասին չի իշխանություն, այնպես ուզեց վերցնել իշխանությունը։ Խոսքը հրաժարականի մասին չի, այն որ կարելի ասել սուս, չէ, ոչ մեկը չեն կարող երաշխավորել, թե վաղը ինչ կլինի, բացառվում է, այդպեսի բան հնարավոր չի։ Ես բազմիցս անգամ նաև վարչապետը ասել եմ, պարոնայք, ուզում եմ, քանի որ մեր ժամանակը սպառվել է, ուզում եմ շատ կարճ պատասխանել հետևյալ հարցին, որ կառավարությունը լուծարեց Շիրակ հեռուստաընկերությունը եւ փոխարեն այլ ընտրանք չառաջարկեց։ Որքան ես տեղյակ եմ այդ մասին, դեռ իսկ նախորդ 6-րդ գումարման ազգային ժողովը չի հաստատել այդ բյուջեի մասը, որը որ հատկացվելու է Շիրակ հեռուստաընկերությանը, այսինքն դա հիմի մեր կառավարության մասով չէ, իսկ կառավարությունը չունի այդքան բյուջե կամ գումար, որպեսզի հատկացնի, այսինքն որոշումը դեռ նախորդ ազգային ժողովում արդեն իսկ կայացված է եղել։ Այսինքն խնդիրը մեծ հաշվով դա է եւ դա վերագրել հիմի մեր նոր իշխանության հետ կառավարության հետ։ Միգուցե հիմա դա ես դա եմ ասում, հիմա ես հանդիպելու եմ պարոն Անդլյանի հետ, փորձենք քննարկել, տեսնենք ինչ ուղիներ կան կամ ինչ կարող են գտնել, բնականաբար մտահոգիչը որ 60 ընտանիք, այսպես ասած, մնալու է առանց աշխատանքի, միգուցե ժամանակ տրվեր մասնավորեցնելու եւ այլն։ Այդ ուղությամբ, այդ ուղությամբ մենք կքննարկենք, կփորձենք տեսնել ինչ երկեր կա վելացնելու։ Շատ իհարկե տխուր ասեմ, թե մտահոգիչ փաստ է 60 ընտանիք զրկվելու են այդ ինչ որ հացի կամ ճինի գումարից, հետո զբաղվածության հարց է վերջապես մեր ժողովրդի այդ 60 կամ 70 հազար դրամի համար չի կնում, իրականում կդրվում են առօրյա հոգսերից։ Հիմա ամեն ինչ գցել նախկինների վրա այդպես չի կարելի, եկել ենք դուք, մենք բոլորս միասին պետք է այդ սխալները ուղղենք, կարելի է, այո, պահուստային ֆոնդից ինչ որ մի տեղից գումարներ կներ, կներես Սարոխանյան, ասեք կարելի է գումարներին հայթայթել, ինչ որ ալտերնատիվ տարբերակներ առաջարկել, որպեսզի այդ մարտի կորձազուկ չմնան, ուղղակի հենց այդպես չդիտվեր։ Նախկինում բյուջեով հաստատված չի եղել, վсё, մենք չենք կարող։ Հիմա տեսեք, նախկինում սխալներ շատ մի օբյեկտիվ, հարցել կա, Շիրակի հանրային հեռուստաընկերությունը միակ մարզային հանրային հեռուստաընկերությունն է։ Միակ Հայաստանում, Հայաստանի Հանրապետության առաջինն է եղել։ Միակը։ Հիմա ես դրա համար եմ ասում, ինչև երկոմանի քննարկումներ չլինեն, ինչև ես պարոն Անդլյանի հետ չխոսեմ, չմանրամասնեմ, նաև չխոսեմ կառավարության ներկայացուցիչների հետ, բնականաբար այստեղ չենք կարող մենք հստակ լուսման ուղիները գտնել։ Հնարավոր է ու ամենայն հավանականությամբ իմ կարծիքով կա նաև դրա օբյեկտիվ պատճառները։ Շնորհակալություն այսօրվա քննարկման համար, մեր եթերաժամը սպառվեց, եթերում երկխոսության լսարան հաղորդաշարի հերթական քննարկումներ եւ իմ հյուրերն էին Լուսավոր Հայաստան խմբակցությունից ազգային ժողովի պատգամավոր Սարիկ Մինասյանը եւ իմ Քայլը Տաշենքից ազգային ժողովի պատգամավոր Կարեն Սարուխանյանը։ Շնորհակալ ենք։ Հաջողություն։